ինչպես եք տեսնում երիտասարդ գիտնականների ներգրավումը գիտության բնագավառում, այսինքն նրանց կոմպետենցիաների գիրառում համակարգում, հա? Ներգրավումը դե գիտեք ներգրավումը հետևյալն է։ Առաջին երկու պատճառ կան, որով եթե մենք կարողանանք ստեղծենք երիտասարդ կգա դեպի գիտություն։ Առաջինը գիտական աշխատանք պետք է լինի գրավիչ։ Գիտական աշխատանք պետք է լինի գրավիչ։ Դա ու ո՞վ պետք է դառնի։ Դա մեր խնդիրն է, մենք, այն ավաքսերուն դու արդեն ունեցած կառույցները։ Եվ մյուս կողմից էլ նա պետք է ունենա սոցիալական երաշխիքներ։ Այսինքն, նա որ իրեն նվիրում է գիտության, նա պետք է հավատա, որ նա ապագայում կարող է ընտանիք ունենալ, ինքնուրույն կյանքը իր կարողանա կազմակերպել ու պիտանի մարդ դառնա հասարակության համար։ Դա էլ պետության խնդիրն է։ Ուրեմն մենք պետք է աշխատանքը դարձնենք գրավիչ, որ ցանկություն լինի գալ մեր մոտ աշխատելու, եւ մյուս կողմից պետությունը եւ մենք, այստեղ միայն պետությունը չէ, պետք է ստեղծենք նրա համար նորմալ ապրուստի աշխատանքի պայմաններ, որ գրավիչ լինի։ Սա է հիմնական բանը։ Եթե մենք չկարողանանք այդպես անենք, վտանգավոր երևույթներ կարող են առաջանալ, ասենք ավելի շատ։ Ցավոք, բարեբախտաբար հիմա այն հոսքը երիտասարդների, որ 90-ական թվականների սկզբին կա, այսօր այդքան չկա, չկա գիտության բնագավառից գնալ։ Ուրիշ մի բան կա, որը մենք այդքան էլ վատ չենք համարում, ասենք երիտասարդ գիտնականը, որը ավարտել է, գալիս է մեր մոտ ասպիրանտուրա, գիտեք, նրա կարիերան ավելի գիտական աստիճան ստանալու, 3-4 տարի աշխատում է, ստանում է, պաշտպանում է փայլուն գիտական աշխատանք է կատարում, տպագրության աշխատանքներ են ու համատություններ են ձեռք բերում, նրան արդեն տեսնում են, մենք չենք կարողանում նրան վճարենք, կողքում մի հատ արտասահմանյան ընկերություն, որ մի մասնաճյուղ ունի այստեղ, եւ այլն, նրանք ավել հնարավորություն ունեն ավել վարձատրելու, նրան ասում են արի մեր մոտ 2 անգամ ավել աշխատավարտա։ Այդ դեպքում այդ երիտասարդը ինքն էլ է մտածում, որ լավ բան չի անում, բայց ինքը ինչ անի, եթե արդեն դարել է 30-35 տարեկան, նա մտածում է, որ ընտանիքն են, եւ այլն, եւ այլն, ստիպված գնում է այդ աշխատանք, երբեմն շատ չսիրելով առաջարկված աշխատանք, բայց քանի որ վճարում են, այդպես գնում, բայց ես կարծում եմ, որ դա մեր խնդիրն է, դա վատ բան չի, մենք ինչ ենք, ճիշտ է, մեր մոտ չենք կարողանում պահենք, բայց միևնույն է, նա պատրաստում ենք մասնագետ, որը գնում է էլի մեր երկրի մի այլ բնագավառի համար է աշխատում, որը էլի նպաստում է մեր երկրի զարգացմանը, այսինքն մենք պատրաստում ենք կադրեր, որ բոլորը չեն, որ կարողանում ենք մեր մոտ պահենք։ Այլ բնագավառի, օրինակ, ինչ բնագավառ։ Օրինակ չէ, նույն բնագավառ, ասենք ինֆորմատիկայի ասպարեզում, օրինակ, գիտեք, ինֆորմացիոն համակարգեր այսօր բան, Հայաստանում շատ ունենք արտասահմանյան այդպիսի ֆիրմաների մասնաճյուղեր, բաների վանը, նրանք, ասենք, իսկ մեր համակարգի, ասենք, ինֆորմատիկայի ինստիտուտում աշխատավարձ հարցրիք, ես էլ ասեցի, իսկ Սինոպսիս ընկերությունը մի 2 անգամ ավել է տալիս, բայց էլի ինֆորմացիոն համակարգերի գծով, այդ պրոբլեմը կա, բայց սա վատ բան չի, սա լավ բան է, եթե մենք կարողանում ենք լավ կադրեր պատրաստել, դա էլ շնորհակալ աշխատանք է, այնպես որ դա պետք է շարունակի։ Մենք պետք է այնպես անենք, որ լավ էլ աշխատենք, փողել աշխատենք, որ չգնանք։ Դե բոլորը հո չեն գնում, ունենք երիտասարդ լավ գիտնականներ, մենք տարբեր բնագավառներ, նրանք չեն գնացել։ Կան այդպես նվիրյալներ, որոնք փոքր դժվար պայմաններում էլ շարունակում են լավ գիտական աշխատանք։ Բայց դրանք հավանաբար քիչ են շատ։ Քիչ են։